500-600 ուրեմն դրամ եկամուտ ունեցող ընտանիքը կարող է իրեն թույլ տալ ձեռք բերել այդ բնակարանը։ Հիմնականում մարզերի վրա շեշտը դրվելու, որտեղ այնտեղ բնակֆոնդը պետք է զարգանա եւ գրված է երաշխավորված է Սամվել Կարապետյանի կողմից, այսինքն անձնապես նույնիսկ մարդը երաշխավորում է, որ այս ծրագիրը կյանքի կոչվելու։ Եթե նրանք վտանգ չզգային, որ հունիսի 7-ին նրանք այսուհետ իշխանություն չեն լինելու, ռեալ վտանգ, վախ նույնիսկ ես կասեի, կգնային արդյոք նմանատիպ քայլերի, թիմով միայն ուրախ ենք, որ մենք կարողանում ենք ստիպել այսօրվա իշխանություններին կատարել որոշակի գործողություններ, որոնք որ օգուտ կարող են տալ մեր բնակչությանը։ Վստահությունը առայն, որ գործող իշխանությունը չեն վերընտրվելու, օրեցօր ամրապնդվում է։ Համախմբող միայն անձը կարող է լինել Սամվել Կարապետյանը։ Վստահաբար գնում ենք մեծամասնություն ստանալու ճանապարհով եւ լինելու է դա հունիսի 8-ին, Գյումրի 2, չգիտեմ, բայց ուժեղ Հայաստան հաստատ լինելու է եւ մենք այդ ճանապարհով ենք գնում։ 20,000 մատչելի բնակարան, 300,000 նոր աշխատատեղ, 0% փոքր ու միջին բիզնեսին եւ ոչ միայն։ Այս ամենին զուգահեռ վստահություն, որ հունիսի 8-ին Հայաստանը նոր վարչապետ է ունենալու։ Բարև ձեզ, ես Արկադի Գրիգորյանն եմ, Կիզակետում այսօր կփորձենք պարզել, թե ինչի վրա է հիմնված Ուժեղ Հայաստան կուսակցության այս հավակնոտ ծրագրերն ու ինքնավստահությունը։ Ուժեղ Հայաստան կուսակցության անդամ Լևոն Սարգիսով, բարի գալուստ Կիզակետ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ հրավերին արձագանքելու համար եւ այսպես սկսենք այդ 20,000 բնականից օրինակ, որ ամեն օր գրեթե ձեր կուսակցության տարբեր անդամներ դրա մասին մանրամասներ հայտնում եւ այլն։ Մատչելի բնակարան 20,000 Հայաստանում մի տեսակ է հնչում, չէ՞, իշխանությունները դա միանգամից որակում են պոպուլիստական խոստում։ Եվ ինչպես է կանոնելու, եթե հակիրճ եւ քաղաքացիներին մատչելի լեզվով բացատրենք։ Եթե այդ տարբերակը կար, եթե կար, ինչ գործողները չեն անում։ Չէ՞ որ ասում են տնտեսական աճ կա, փողի խնդիր չկա։ Շատ լավ։ Սկսենք նրանից, որ այո, շատ ճիշտ նկատեցիք, որ մենք ունենք տնտեսական ծրագիր, որը բաղկացած է 5 պարզ քայլերից եւ որոնք որ փորձում ենք ներկայացնել մեր հանրությանը, օգտագործելով ինչպես ինտերնետային տիրույթը, համացանց, այնպես էլ հանդիպելով նրանց հետ, որպեսզի կարողանանք ավելի մանրամասն եւ մատչելի բացատրել։ Եվ քայլերից մեկը, այո, ճիշտ է, դա 5-րդ քայլն է, որի մասին ակտիվորեն այս շաբաթների ընթացքում խոսում ենք, 20,000 մատչելի բնակարանն է մասնավորապես երիտասարդների կամ բազմազավակ ընտանիքների համար եւ ավելի sense մի փոքր էլ մասնավորեցում հատկապես մարզերում։ Ինչու է սա կարևոր։ Սա կարևոր է եւ պայմանավորված է նրանով, որ մենք ունենք թեպետ այսօր շինարարական բում է, մենք տեսնում ենք ինչքան են կառուցում շենքեր, սակայն այն քաղաքականությունը, որը վարում է այսօրվա իշխանությունը, նպաստել է նրան, որ գները բավականին աճել են եւ ոչ բոլոր ընտանիքներ ունենալով միջին եկամուտ կարողանում են իրենց թույլ տալ ձեռք բերել, թե պետք է եկամտային հարկի վերադարձ եւ այլն, բայց պետք է ունենաս համապատասխան աշխատավարձ։ Սակայն սա նաեւ ավելի սոցիալական բնույթ է կրում, որովհետեւ նոր ընտանիքներ են ձևավորվում, գիտեք, այսօրվա տենդենսը աշխարհի գնում է նրան, որ արդեն առանձնանում են երիտասարդ ընտանիքների ծնողներից եւ բնականաբար պետք է ունենան տեղ, որպեսզի կարողանան ապրեն, ստեղծեն իրենց ընտանիքը։ Ինչու՞մ է կայանում գաղափարը։ Գաղափարը կայանում է նրան, որ պետությունը պետք է աջակցություն ցուցաբերի, մասնավորապես հողատարածքներ ձեռք բերելով, կոմունիկացիաներ անցկացնելով, տրամադրելով շինարարին, որպեսզի միայն այդ աշխատանքը կատարվի, հետեւաբար այդ ծախսը, որը կրում է եւ գինը համապատասխանաբար այդ բնակարանների, այդ շենքերի, լինի ավելի ցածր։ Մեծ մասն եք վերցնում ձեզ վրա, ճիշտ եմ հասկանում։ Գնի, թե ինչ որ տոկոսային է։ Մի քիչ կբարթանամ իմ ասեմ, մտնենք մաթեմատիկական հաշվարկների մեջ, որ տոկոսն է եւ այլն, բայց մեր հաշվարկները ցույց են տալիս, որ միջին եկամուտ ունեցող ընտանիքը պայմանական թիվ ասենք 500-600,000 ուրեմն դրամ եկամուտ ունեցող ընտանիքը կարող է իրեն թույլ տալ ձեռք բերել այդ բնակարանը։ Հա, էլի հիպոթեկով, բայց ավելի միգուցե հիպոթեկով, միգուցե տարաժամկետ վճարումներով, գործիքակազմը բազմազան է եւ կարող է տարբեր ձևաչափով կիրառվել, սրա մասին ավելի մանրամասն մենք խոսանք կբացենք, կներկայացնենք, բայց գլխավորը միտքն է, որ երիտասարդներին պետք է աջակցություն, որպեսզի նրանք հնարավորություն ունենան ձեռք բերեն բնակարան։ Հաշվարկ ունեք լավ, եթե ասում եք մատչելի, գոնե այսպես մոտավոր թվով ասենք
այսօրվա քառակուսի մետրերի տարբերությամբ որքանով մոտավորապես մատչելի կոչվածը։ Չէ, Եվ նմանատիպ հաշվարկը կարծում եմ այս բան ոչ պրոֆեսիոնալ կլինի, որովհետև մենք պետքա հասկանանք որ տարածաշրջանի մասին ենք խոսում, որ դիրքում ենք խոսում, հա, պարզ է որ Երևանի կենտրոնի մասին մենք այս պայմանությամբ չենք բարձրաձայնում։ Իսկ Երևանի ծայրամասերու մարզեր, ճիշտ եմ հասկանում։ Հիմնականում մարզերի վրա շեշտը դրվելու, որովհետև այնտեղ բնակֆոնդը պետքա զարգանա եւ բնականաբար հին շենքերը փոխարինվեն նորերով, սա եւս այսպես ասած անուղղակի էֆեկտն է այս ծրագրի, բայց գլխավոր միտքը, որ մենք ուզում ենք ինչ ենք ասում տնտեսական ծրագիր, նա է, որպեսզի մենք կարողանանք ապահովենք մեր բնակչության 20,000, սա այս թիվն ենք հնչեցրել, որը որ կարող է ժամանակի ընթացքում փոփոխվի եւ մեծանա, եթե այս ծրագիրն արդարացնի, հնարավորություն ստեղծենք տեղափոխվել ունենալ սեփական տանիք։ Եվ մի հարց էլ այդ թեմով, այդ 20,000-ին դուք եք ընտրելու, դիմելու են ձեզ, այդ մեխանիզմը ինչպես է լինելու։ Դիմելու են, ստուգելու եք, տեսնելու եք այդքանը եկամուտը ինչպես է դա լինելու։ Բնականաբար դա կքննարկվի առաջիկայում, այստեղ չեմ ուզում որևիցե մանրամասներ հիմա տեխնիկական մասի մեջ, թե ոնց է ընթացակարգը լինելու, Աստված տա ամեն ինչ հաջողվի եւ այս ծրագիրը մշակվի, ստանա իր վերջնական տեսքը, բոլոր տեխնիկական, օրենսդրական եւ այլ մանրուքներով, որին պետքա դեռ հասնենք եւ ճանապարհ անցնենք, բայց գլխավոր այսպես մեսեջը միտքը սա է։ Բայց վստահաբար լինելու է։ Վստահաբար լինելու է, որովհետեւ ես ուզում եմ մեր հայրենակիցների համար ձեր համար էլ վստահեցնեմ, որովհետեւ ձեր հարցի երկրորդ մասում հնչեց ինչու այսօրվա իշխանությունները չեն անում։ Տեսեք, ի տարբերություն այլ քաղաքական ուժերի, ուժեղ Հայաստան կուսակցությունը հանդիսանալով միգուցե նոր կուսակցություն քաղաքական ասպարեզում, նաև իր հետ բերել է նոր մոտեցումներ։ Այսինքն մենք ինչ ենք ասում ենք եկեք թարգենք այս քաղաքական վատ իմաստով քաղաքական խոսակցությունները, այս պոպուլիզմը եւ գա պրոֆեսիոնալների թիմ, որը գործով կապացուցի, որ այս ծրագրերը իրական են, իրատեսական են եւ կարող են կյանքի կոչվել, ինչը նաեւ երաշխավորված է։ Մենք ունենք այցեքարտեր, որոնցով կիսում ենք բնակչությանը, որտեղ որ գրված է երաշխավորված է Սամվել Կարապետյանի կողմից, այսինքն անձնապես նույնիսկ մարդը երաշխավորում է, որ այս ծրագիրը կյանքի կոչվել է։ Չարեցիք իրեն են վատաբանել։ 300,000 աշխատատեղ, եթե հակիր դրան անդրադառնանք, տեսեք, իշխանությունը ասում է, որ իրենք այս տարիների ընթացքում, տարիների բայց ընթացքում մոտ այդքան ստեղծել են։ Հիմա միլիարդների մասին են խոսում, ասում են այդքան ինչ-որ միլիարդներ են պետք դա անելու համար, ասում են որտեղից եք այդքան գումար գտնելու եւ հեգնում են Չինաստանից բերելու ձեր հայտարարությունները, ասում են Չինաստանը փող ուղակի դրած է, հա, ով գնա վերցնի գա եւ այլն։ Այդ 300 շատ հավակնոտ դա ինչպես է կանել։ Տեսեք, նորից վերադառնանք այն խոսույթին, որ մենք ինչ որ հայտարարում ենք, վստահաբար գիտենք դա ոնց է արվում եւ դրա վկայությունը նաեւ անցած ճանապարհ այն մարդու ով է այս առաջարկը ներկայացնում։ Դուք գիտեք, որ Սամվել Կարապետյանը ինչ ճանապարհ է անցել, ոնց է կայացել, ինչ գործ է իրականացրել եւ հանդիսանում է այսօրվա դրությամբ նաեւ ընկերությունը հանդիսանում է Հայաստանում ամենախոշոր ներդրողներից մեկը, ամենախոշորը։ Դա ասում են Հայաստանում չի միայն Ռուսաստանում, հա, չէ, ես ասում եմ Հայաստանում ամենախոշոր ներդրողը դա Տաշեր ընկերությունների խումբն է, այսինքն այդ մարդը գիտի ինչպես ստեղծել աշխատատեղեր, ինչպես պահպանել, ինչպես ավելացնել։ Սա է անցած ճանապարհը եւ ի տարբերություն այս իշխանությունների, այո, թերթի խմբագիրը կարող է որոշակի աշխատանք տանել, չգիտեմ, բարձրագույն կրթություն չունեցող պատգամավորը եւս, սակայն մենք խոսում ենք երկիրը կառավարելու մասին եւ տնտեսական ծրագրեր իրականացնելու մասին։ Եվ 300,000 աշխատատեղը այն պարագայում, այո, այն պարագայում երբ մեր երկիրը ունի գործազրկության այսպիսի ցուցանիշներ, հա, աղքատության այսպիսի ցուցանիշներ, հենց 300,000 աշխատատեղ, բնականաբար դա գիտեք ոնց պետությունը չի ստեղծում, հա, դա չի նշանակում որ մենք պետական ապարատը պետքա ուռճացնենք, պարգևավճարներ անիմաստ բաժանենք, ոչ, պետությունը պետք է աշխատանք տանի, խթանի, որպեսզի կառուցվեն արտադրամասեր, որպեսզի կառուցվեն նոր, չգիտեմ, ֆաբրիկաներ եւ այլն, տարբեր ոլորտների մասին է խոսքը, մենակ արտադրության չէ, որոնք որ կապահովեն այդ աշխատատեղերի ստեղծումը, որը որ իր հերթին մենք արդեն խոսում ենք հետագա հետևանքների մասին, բնականաբար գործազրկության ցուցանիշներն են գնում, մարդիկ հարկեր են վճարում իրենց աշխատավարձներից, այդ գումարը, որոնք որ նրանք ստանում են, այդ բարիքները, որոնք որ տալիս են իրենց գործատուներին, եւս ի նպաստ Հայաստանի Հանրապետությանն է ծառայում, ի վերջո զբաղվածություն է ավելանում, որը որ նաեւ սոցիալական իմաստ ունի։ Բայց այս իշխանությունները մենք էլ ենք, չէ՞, խթանում այնտեղ ներմուծման ժամանակ
մաքսատուրքի տեսքով այլ տարբեր ծրագրերով արտադրողին ինչ հենա կստեղծեն, ինչով է ձերը տարբերվելու այդ, որ ասենք պայմաններ կստեղծենք բիզնեսի համար, որ բացի այդ արտադրածից։ Այո, եկեք իրար հետ վերլուծենք, հասկանանք այս վերջի 8 տարիների ընթացքում ինչքան է շեշտը դրվել կամ ստեղծվել նոր աշխատատեղ, մասնավորապես արտադրության ոլորտում, որոնք որ ապահովում են երկրի երկարաժամկետ զարգացումը, այլ ոչ թե սիտուատիվ, երբ որ չգիտեմ, պատերազմ է հարևան երկրների մոտ եւ կա որոշակի ներհոսք, հա, այլ մարդկանց, որոնք որ խթանում են եւս ուրեմն տնտեսության զարգացումը, երբ որ հարցը դրվում է, լավ, ինչի հաշվին ենք մենք, որ ասում ենք փողի խնդիր չկա, օքեյ, չկա, ինչի հաշվին չկա, արտաքին պարտքը կրկնապատկելու հաշվին, որն է գինը այդ տնտեսական ծրագրի, որն է հիմքը հանդիսանում, լավ, անում եք շատ լավ, շինարարություն է զարգանում, մեկը մյուսը եւ այլն, որն է սրա գինը եւ որքանով է այդ ծրագիրը երկարաժամկետ, որքանով է երկիրը ուժեղացնում, այլ ոչ թե պոպուլիստական այդ հայտարարությունների հիմք հանդիսանում։ Պարտքը սպասարկում են եւ այլն, պարտքը վախենալու չի, վախենալու եթե չկարողանանք սպասարկենք։ Այո, բայց պարտքերը ինչ ժամանակահատվածով են վերցնում։ Արդյոք մենք վստահ ենք, որ այս խնդիրները մենք չենք ժառանգում, գիտեք, մեր երեխաներին, մեր թոռներին եւ այլն, ինչքանով է այն իրատեսական։ Որն է հիմքը։ Մենք ասում ենք, որ կայուն զարգացման հիմքը երկրի նաեւ պետքա լինի արտադրությունները, որոնք որ երկարաժամկետ գործելու են, որոնք որ սեփական արտադրանքն են ունենալու, հայկական արտադրանքն են, հա, արտադրելու ենք եւ հետագա աստված պիարա որոշակի դժվարությունների, չգիտեմ, սահմանների հետ կապված խնդիրներ մենք կարողանանք բավարարենք մեր պահանջները ի վերջո։ Սա է հարցը։ Այդ եւ հարցը մյուս հարցն են տալիս ձեզ իշխանությունները։ Ինչի եթե հիմա ասում են մեր կգան, էլի գալիս են, ինչու պետք է ձեր իշխանության ժամանակ այդ բիզնեսները գան։ Մենք ինչով ենք խանգարում, որ հիմա չեն գալ, հիմա էլ են գալիս ասում։ Շատ բայ, տեսեք, տարբերությունները նաեւ առաջնորդների միջև է։ Երբ որ մենք խոսում ենք Նիկոլ Փաշինյանի մասին, երբ որ նա ասում էր, չգիտեմ, տեսլականի եւ զարգացման մասին, այսօր մենք տեսնում ենք, չէ, ինչ է կատարվում տարածաշրջանում եւ ինչով է զբաղված այսօրվա վարչապետը, հա, մեկն էլ է մարզեր, կարկանդակներ է ուտում, կարևորը սնվում է, որպեսզի պուշտ մնա, հա։ Մեզ պետք է առաջնորդ, ով որ ունի այդ փորձը, ով որ ունի այդ կապերը միջազգային, որը կարող է օգտագործել եւ ի օգուտ Հայաստանի Հանրապետության ոչ թե սեփական դիրքի ամրապնդման, ոչ թե սեփական թիմը պահելու, պարգևոճար բաժանելու համար օգտագործի, այլ լինի հենց հայանպաստ գործունեություն։ Սա է էական տարբերությունը, ով է այս խոստումները տալիս եւ ով է այդ խոստումների հետևը կանգնած։ Մենք տեսել ենք բազմաթիվ խոստումներ, տեսեք 2021 թվականի նախընտրական ծրագիրը եթե բացենք, ինչքան այն խոստումներ են տրված եղել եւ որն է դրանցից այսօր կատարված։ Ժողովուրդը եւ շփման արդյունքում մենք դա ենք հասկանում եւ բացահայտում, որ հոգնել է խապված լինելուց։ Ասում են թոշակները խոստացել էինք, բարձրացնում ենք, ճիշտ է, վերջում, բայց բարձրացնում ենք այդ ծրագրը։ Շատ բարի, պարոն Գրիգորյան, ձեզ հարց տամ, ինչ եք կարծում, եթե նրանք վտանգ չզգային, որ հունիսի 7-ին նրանք այսօր իշխանություն չեն լինելու, ռեալ վտանգ, վախ նույնիսկ ես կասեի, կգնային արդյոք նմանատիպ քայլերի, թե վստահ կլինեին, որ սենց տնից անցնելու ենք, դաշտում ուրիշ մրցակից չեն տեսնում եւ որևիցե գործողության անհրաժեշտություն չկա։ Ես միայն ուրախ եմ, մենք թիմով միայն ուրախ ենք, որ մենք կարողանում ենք ստիպել այսօրվա իշխանություններին կատարել որոշակի գործողություններ, որոնք որ օգուտ կարող են տալ մեր բնակչությանը։ Պատկերացնում եք, մենք խոսում ենք այն պարագայում, երբ որ գլխավոր բոլոր հարցումների համաձայն այսօր ամենա մեծ վստահություն ունեցող ընդդիմադիր ուժի ղեկավարը, որը հայտարարվել է նաև իբրև վարչապետի տեխնացու, այսօր գտնվում է անազատության մեջ։ Այդ պարագայում նույնիսկ այս թիմի աշխատանքը բերել է նրան, որ ստիպում է կառավարությանը կատարել այս կամ այն քայլերը։ Այդ քայլերը դուք կարծում եք, վստահ եք, որ ձեր Դրա համար ես ձեզ հարց ուղեցի, ինքս չուզեցա պատասխանել։ Ինչ եք կարծում, տրամաբանական կլիներ այս քայլը, եթե չլիներ այս պայքարը եւ այս վախը։ Հիմա կգանք վարչապետի մի հարց էլ տնտեսականից 0%-ը փոքր ու միջին բիզնեսի, հա, ու իհարկե մանրամասնացին հետո որ խոսքը շրջանառության հարկին է վերաբերում եւ այլն։ Ասում են իշխանությունները իրենց տնտեսագետ падգամավորները եւ այլն, որ աշխարհում նման պրակտիկա չկա։ Էլի ձայն հավաքելու տարբերակ է մի տեսակ ու արդյոք սա հարկային մուտքերի վրա չի ազդի եւ էլի ինչու իրենք չէին անում այդ պարագայում, եթե տրամաբանական է ու կար էս տարբերակը։ Պարոն Գրիգորյան, ինչու չէին անում, կարծում եմ իրենց պետք է հարցնել, ինչու չէին անում, որովհետև միգուցե այլ մեծ գումարի մասին չէ, հա, ես այո, միգուցե իրենց մտքերը այլ տեղեր են
զբաղված եղել, այլ նպատակներ են հետապնդել։ Մենք մեր ծրագրի մասին կարող ենք խոսել, եւ մեր վերլուծությունները ցույց են տալիս, որ բյուջեի մուտքերի ընդամենը 1-2%-ն է կազմում, եթե չեմ սխալվում, այդ շրջանառության հարկից կատարվող մուտքերը, հա։ Հետևաբար, մենք հասկանում ենք, հաշվի առնելով, որ Հայաստանում տարվա մեջ մոտ 3000 բիզնես փակվում է, կա խնդիր։ Այսինքն բիզնեսը մենք շատ ենք սիրում խոսել միջին խավի ձևավորման մասին, որ Հայաստանում չկա, կա բարձր աղքատության տոկոս եւ կա մի շրջանակ մարդկանց, ով որ կուտակել են մեծ կապիտալներ եւ չկա միջին բիզնեսը։ Ձեռնարկատիրական գործունեությունը գլխավոր պայմաններից մեկն է ձևավորելու այդ միջին խավը։ Մենք պետք է ամեն ինչ անենք, որովհետեւ ձեռնարկատեր մարդը առաջին հերթին ստեղծագործ մարդ է, նա կազմակերպում է ինչ որ չգիտեմ, ծառայություններ, ապրանքներ եւ այլն, ստեղծում է աշխատատեղեր, փորձում է մի բան անել, զարգացնել։ Եվ մենք պետքա խթանենք, եթե մուտքերը այդքան շատ չեն, եթե մենք ավելի շատ սա առանձին վերլուծության հիմք է, ինչքան գումար է ծախսում պետական ապարատը, որպեսզի կարողանա այդ մուտքերը սպասարկի։ Հա, պետքա հաշվետվություններ ստուգվեն, չգիտեմ, ստուգումներ իրականացվեն, վարչարություն իրականացվի, պատժվի եւ այլն, տարբեր գործիքակազմ կա։ Արդյոք արժի այդքան ռեսուրս վատնել այս թեմայի շուրջ, քան թե թույլ տալ այդ փոքր բիզնեսին զարգանալ, ավելի շատ գումար վաստակել, ներդրում կատարել իր բիզնեսում, բարձրանալ, դառնալ խոշոր եւ արդեն, այսպես ասենք, իրենց պարտքը կլինի եւ պարտավորությունը կլինի գալ հարկային դաշտ եւ պետությունը, որ այդ հնարավորությունը ընձեռել է, արդեն պետությանը վճարի համապատասխան հարկերը։ Այսինքն սրատակել ունեք հաշվարկներ, ճիշտ ասած։ Այո, միանշանակ, ինչի մասին մենք որ խոսում ենք, սա ես ուզում եմ շեշտադրեմ, որ մատչելի կերպով պետք է ներկայացվի ժողովրդին, եթե մենք խոսում ենք ընդհանուր տեղեկատվության համար։ Սակայն առանձին զրույցներում մասնագիտական մեր թիմը բնականաբար համալրված է համապատասխան մասնագետներով։ Մենք ինչ ենք ասում, սա նոր մոտեցում է, սա քաղաքական ինչ-որ պոպուլիզմի դրսևորում չէ։ Սա հստակ յուրաքանչյուր անդամ, յուրաքանչյուր անձ, ուսում հնարավորություն բոլորը կունենան ծանոթանալ թիմի անդամների հետ, ունեն անցած ճանապարհ, ունեն ռեզյումե, այսպես ասած, եւ դեմք, որով որ նրանք ներկայանում են։ Քաղաքականով էլ գնանք դեպի ավարտ, հայտարարում եք բոլորը, ում հետ զրուցել ենք, ում լսում ենք, որ հունիսի 8-ին Հայաստանը նոր վարչապետ է ունենալու։ Որտեղ է այդ ինքնավստահությունը, տեսեք, միցակ շատ բարձրագույն չէ, ինչու՞ չէ, որ ընդդիմադիր այլ ճակատներ էլ կան, ընդ որում դրանց մի մասը ձեզնից շատ ավելի փորձառու քաղաքական իմաստով եւ նաեւ մասնակցային իմաստով ընտրություններին, որտեղից է ինքնավստահությունը, որ հենց ձեր տեխնացուներ լինելու հաջորդ վարչապետ։ Շատ բարի, եկեք քայլերով գնանք։ Առաջին հերթին մեր վստահությունը առայն, որ գործող իշխանությունը չեն վերընտրվելու, օրեցօր ամրապնդվում է։ Ես արդեն նշեցի, որ ժողովուրդը արդեն հոգնել է այս հայտարարություններից, պոպուլիստական, այս թույլ եւ ոչ արժանապատիվ կյանք ապրելով, հա, դա վերաբերվում է թե ներքին մեր երկրի կյանքին, ինչպես նշեցի, աղքատության բարձր մակարդական, գործություն եւ այլ գործազրկություն, ինչպես նաեւ արտաքին ասպարեզում մենք տեսնում ենք, որ մենք սուբյեկտից վերածվել ենք օբյեկտի ըստ էության։ Սա վստահաբար եմ ասում։ Երկրորդ իշխանությունը չի ընտրվելու։ Իշխանությունը չի ընտրվելու գրքին, հիմնված է հարցումների տարբեր հիման վրա, ընտրված է հիմնված է սեփական փորձի հիման վրա, շփումներով, չգիտեմ, տարբեր գործիքակազմ կա։ Լավ, իսկ դուք ինչպես կընտրեք։ Տեսեք, երկրորդ հարցը, մեզ պետքա նոր մոտեցում, նոր ուժ, որը որ տեսեք, մենք անդադ խոսում ենք այն սև ու սպիտակի պարադիգմայի մեջ ենք մնացել նախկիններ, ներկաներ եւ սա ձեռնտու է միայն այսօրվա իշխանության այս օրակարգը թելադրելը։ Մենք ասում ենք, որ մեր հասարակությունը ժողովուրդը այսօր բաժանված եւ պարակցված է եւ դրան պետք է համախմբել։ Եվ դաշտը, երբ որ ուսումնասիրում ենք, մենք հասկանում ենք, որ միակ տեխնացուն, որը կարող է իրոք համախմբել բոլորին, այդ թվում նաեւ, չգիտեմ, այսօրվա իշխանության կողմնակիցներին, որովհետև ի վերջո դա Հայաստանի Հանրապետության բնակչությունն է եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներն են։ Մենք պետքա չմոռանալ, համախմբող միայն անձը կարող է լինել Սամվել Կարապետյանը։ Բոլոր այլ պարագաներում, երբ որ մենք դիտարկում ենք, մենք տեսնում ենք, որ ծայրահեղությունների մեջ են կնկնում, էլի։ Հետևաբար, այս երկրորդ կետով ուզում եմ նշեմ, որ վարչապետի մեր տեխնացուն միակն է, որը որ կարող է այս համախմբման ուրեմն գործընթացը ի վերջո իրականացնել, եւ երրորդը ես կրկին ուզում եմ շեշտադրեմ, որ Հայաստանի Հանրապետությանը պետք է ուժեղ առաջնորդ, ուժեղ թե ներսում եւ մեծահոգի գտնվելով իր օպոնենտների հանդեպ
եւ այսպես ասած թույլ կերպարով եկեք մեղմացնենք հանդես չգա նաեւ արտաքին աշխարհում լինի ուժեղ բոլոր մեր հարևանների, մեր գործընկերների հետ։ Տեսեք, դուք ճիշտ է վստահաբար ասում եք, որ գնում եք սահմանադրական մեծամասնություն ունենալու ազգային ժողովում, որ նաեւ այն հայտնի կետը փոխելու համար, հա։ Բայց եթե այդպես ենթադրենք չլինի, ինչ եք կարծում, մյուս ընդդիմադիր ուժերը ու դուք լինեք առաջին համարը, բայց ոչ այդ ձայներով, ձեզ ձայն կտան, ասենք պայմանական Գյումրի 2 իդեպ իշխանությունն ասում է, որ թույլ չի տա դա լինի։ Գյումրի 2-ը ինչու։ Տեսեք, առաջին հարցի շուրջ կարծում եմ, որ եթե բոլոր այսօր ընդդիմադիր ուժերը միավորված լինեն ցանկությամբ այսօրվա իշխանությունը հեռացնելու, այսօր այդ Նիկոլ Փաշինյանը, որ վարչապետ չլինի Հայաստանի Հանրապետությունում, այո, կգնան այդ քայլին։ Բայց սխալ կլինի, ես ինձ իրավունք վերապահեմ իրենց փոխարեն արձագանքել։ Մեր կողմից ես կարող եմ ասել, որ մենք ունենք հստակ ծրագիր, ունենք մոտեցումներ, գաղափարներ։ Եթե որևիցե ուժ կիսում է այդ գաղափարները, ուզում է մասնիկ դառնալ, թեպետ տարբեր քաղաքական այս շահարկումներից խուսափելու համար մենք հայտարարում ենք, որ վստահաբար գնում ենք մեծամասնություն ստանալու ճանապարհով եւ լինելու է դա հունիսի 8-ին, լինելու է ուժեղ Հայաստան, բայց միևնույն ժամանակ մեր դռները փակ չեն ցանկացած տեսակի քննարկումների, խոսակցությունների եւ այլնի մասին։ Իսկ իշխանությունը ինչ է ասում անընդհատ, որ Գյումրի 2 թույլ չի տալու։ Կա այդ տեսել է այդ խմորումները կան ընդդիմադիր դաշտում, դուք նկատում եք իրենք ինչու են դա անընդհատ կրկնում։ Տեսեք, Գյումրի 2 չգիտեմ, բայց ուժեղ Հայաստան հաստատ լինելու է եւ մենք այդ ճանապարհով ենք գնում։ Կրկին անգամ, եթե կա որևիցե ընդդիմադիր ուժ, տեսեք սենց, ընդդիմադիր ուժերը միավորված են մեկ գաղափարով կարծում եմ, որ այսօրվա իշխանությունները հեռանան։ Բոլորն էլ այդ ճանապարհով են գնում։ Ինչ կլինի հետո, ես կարծում եմ դուք ակնարկում եք այն, որ այո, ազգային ժողովում հավաքեցին ձայներ, այլևս քաղաքացիական կապանագիր չկա, բայց օրինակ ձայների մեծամասնություն չի հերիքում, որպեսզի, չգիտեմ, վարչապետի տեխնացուն անցնի։ Կրկին անգամ շեշտադրեմ, որ մի քիչ լուրջ չի քաղաքական դաշտում եթեների մասին խոսալ, որովհետև կա հստակ բանաձև եւ այդ բանաձևում եթե բացակայում են որոշակի մասեր, հետեւաբար այն ամբողջական չի կարող լինել, բայց հարցը ճիշտ կլինի ուղղել ընդդիմադիր մյուս ուժերին, արդյոք նրանք պատրաստ են լինելու իրենց ձայները տալ մեր վարչապետի տեխնացուին կամ մեր ծրագրերին աջակցելու համար։ Մենք վստահաբար, ասում եմ, որ գնում ենք ջախջախի շախտանակի, այսպես ասած, որպեսզի ձևավորենք մեծամասնություն, որը որ բավարար կլինի այդ դրույթը փոփոխելու, ինչպես նշեցիք, եւ մեր վարչապետի տեխնացուն ունենալու։ Վերջում լավ, իրենց կհարցնեն, բայց վստահությունը իհարկե շատ լավ բան է, նաեւ ներքաղաքական, նախընտրական փուլում, ներքաղաքական կյանքում եւ այլն, բայց ենթադրենք հակառակ պատկերն է դուք երկրորդ կամ երրորդ ուժն եք լինում խորհրդանում, ձեր կողմից ասեմ, դուք պատրաստ եք հանուն իշխանափոխության ձայն տալ առաջի տեղ գրավածին։ Այդ սցենարը քննարկում եք թե ոչ։ Քննարկել եք։ Սցենարները շատ տարբեր են եւ կարող է լինել ամեն ինչ։ Մենք այսօր տեսնում ենք, որ այսօրվա իշխանությունները պատրաստ են գնալ ամեն ինչի։ Մենք այսօր խոսում ենք, տեսեք, այն ընտրությունների մասին, որտեղ որ ընդդիմադիր գլխավոր ուժի առաջնորդը գտնվում է անազատության մեջ։ Ինչի մասին է խոսքը։ Արդյոք նախ եւ առաջ այդ ընտրությունների արդյունքները կարող են դեմոկրատական համարվել, թե ոչ, եթե այսպիսի իրավիճակ կա։ Պատրաստ ենք, քննարկում ենք տարբեր սցենարներ, բայց սցենարները պետք է հիմնված լինեն իրողության վրա, այսինքն իրողությունը այն է, ինչպես նշեցի, տարբեր վերլուծություններ, հարցումներ եւ այլն վկայում են այն մասին, որ մենք ունենք արդեն ուժերի դիրքերի փոփոխություն եւ գնում ենք այն սցենարով, ինչը որ դες նշեցի, ստանալ մեծամասնություն եւ ձևավորել ուրեմն ձևավոր կառավարություն եւ նշանակել սեփական վարչապետի տեխնացուին։ Այնինչ եթեները, որ կարող են լինել, ամեն ինչ կարող է լինել, մենք պետք է մտքում այո դա պահենք, հնարավորությունների եւ զարգացումների տարբեր սցենարներ, բայց վաղ է դրա մասին խոսել, որովհետեւ մենք պետք է գնահատենք այդ հողի վրա ստացած տվյալները։ Ակնարկեցիք, որ իշխանությունը ինչ-որ քայլեր է ձեռնարկում կամ ձեռնարկելու, ինչ նկատի ունեիք, ենթադրում եք, որ կարող է ավելի առաջ գնալ, ընդհանուր օրինակ ձեր կուսակցության կամ մեկ ուրիշի գործունեության կասեցում, ընտրություններին թույլ չտալ մասնակցել նման բան։ Ասեք, չեմ ուզում նոր մտքեր մենք տանք մեր իշխանություններին, ինչպես նշեցի, ամեն ինչի պատրաստ կլինեն, որտեղ ամեն ինչ վկայում է նրա մասին, որ նրանք պատրաստ են ցանկացած քայլի, որպեսզի այս իշխանությունը պահեն։
Սա գլխավոր ոնց որ թեզն է, իրանց այդ սովը այդտեղ է արտահայտում, կարճել են այս աթոռին, կարծես թե իրանց սեփականությունն է։ Եվ այդ պրիզմայով երբ որ նայում ենք, այո, տեսնում ենք, որ ամեն ինչ էլ հնարավոր է տեղի ունենա, բայց մենք հավատում ենք նրան, որ երկրի շահ ավելի բարձր է, մեր երկիրը ի վերջո եւ մեր սահմանադրությունը ֆիքսել է, որ մենք ինքնիշխան, իրավական, ժողովրդավարական պետություն ենք եւ այս սկզբունքները պետքա պահպանվեն եւ մենք պետքա բնականաբար տեր կանգնենք այն մարդկանց ձայների, այն մարդկանց աջակցությանը, որ այսօր սատարում է ուժեղ Հայաստան կուսակցությունը։ Փողոցում տեր կկանգնեք, ենթադրենք ընտրություններով չստացվավ կամ ինչ բաների գնաց իշխանությունը, որ դուք դա համարեցիք խախտումներ կամ ձայների գողանալ ձեզևակ։ Փողոց դուրս կգաք, փողոցային շարժում։ Ցանկացած մենք հավատում ենք, որ տեղի ունենալու այնինչ, ինչի մասին մենք խոսացինք, սակայն եթե դա տեղի չի ունենա, մենք համարում ենք, որ տեղի են ունեցել իրոք լրջագույն խախտումներ, ձայների գողություն կլինի, թե այլ տեսակի խախտումներ եւ մենք պետքա բնականաբար ոչ թե այդ մանդատների համար կռիվ տանք, ոչ թե իշխանության եւ այլն, այն մարդկանց ձայների համար, ովքեր վստահել են, որ քվեարկել են, բոլոր իրավական ճանապարհներով մենք պատրաստ ենք լինելու պայքարել այս մարդկանց համար։ Շատ շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Հիշեցնեմ, Կիզակետում այսօր ուժեղ Հայաստան կուսակցության անդամ Լևոն Սարգիսովն էր, Կիզակետի թողարկումներն ուշադրել տեսանյութեր դիտելու համար առաջարկում եմ բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին։ Կհանդիպենք։